Բար երկու հարգելի հերոստատի տոներ, մարտքած մեծամասնությունը գլխաց հավերին ունենում բար վերաբար, ի՞նչն էl ազդում է նրանց կյանքի voraki վրա։ Ու տարբեր մարդկացուց մոտ գլխացավի արտահայտчаձևը տարբեր է եւ դրանք դասակարգելու, պատճառները ճշտելու, ինչպես նաեւ ուրման արդի մեթոդների ընդառանցանալու նպատակով այսօրվա իմ ծրուցակիցը բժիշկ Նարթաբան Ավետիս Ավետիսյանն է։ Բարի երեկո հարգարժան բժիշկ։ Բարի երեկո։ Ը գիտեմ որ գլխացավի խնդիրներով ձեզ շատ մարդիկ են դիմում, ուստի եւ կուզենայի երևի սահմանենք հեռուստատեսային падկերավոր ով ինչ է գլխացավը, հետո արդեն դրանից բխող մեր երթական հարցերը քննತ್ರೆ։ Շնորհակալություն հրավերի համար։ Սա հիանալի հնարավորություն է, որ ազգաբնակցության հետ կարողանանք իսվել, թե ինչ են յարթաբանությունը։ Որովհետև յարթաբանություն ասելիս ազգաբնակցությունը հասկանում է այն բոլոր նյուրոզով տարապող հիվաններին առաջին հերթին, բայց այս գլխացավը ամենից տարածված յարթաբանական խնդիրներից մեկն է նա <body> հավատացեք թակում է յուրաքանչյուր շփահաս մարթ ու դուրը կյանքում գոնե 1 անգամ սակայն եթե մեկից ավելի է թակում այդ ժամանակ եւ որ մարթը արդեն սկսում է անհանգստանալ եւ դիմում է բժշկի որպե՞ս կանոն դիմում է թերապևտի եւ այսօր պետք է կարողանան խոսել նաեւ ընդհանուր պրակտիկայի բժիշկների համար որովհետեւ նրանք հստակ իմանան որ դեպքերում Պետք, եմ, պետք է զբաղվեն ինքնուրույն եւ որ դեպքերում պետք է ողորթեն Հիվանդի ներգմասնակետի մոտ։ Կիսակատակ կիսալուրջ ասեմ, որ կա այսպիսի մի արտահայտություն, որ ասում է առաջներում, այսինքն անցյալ դարերում մարդիկ աշխատանքից վերադառնում էին մեջքի ցավով, իսկ ներկայումս գլխացավով։ Կարծում եմ բոլորս հասկանում ենք թե ինչու է այս ձևակերպումը այսպես։ Ավելին ասեմ ձեզ, որ թվերի լեզվով խոսենք եւ ասեմ, որ Եվրոպայի ազգագնացության շուշ 40%-ը կյանքի որևէ փուլում գլխացավի հետ բախվում է որպես ամենօրյա խնդիր։ Եվ գլխացավերը դրանից ելնելով դասակարգվում են առաջնային ու երկրորդային գլխացավերի։ Առաջնային գլխացավերն են, անվանումները ասեմ ձեզ, լարվածության տիպի գլխացավը, միգրենը, փնջային կամ կլաստերային գլխացավը եւ դեղորայքի չարաշահումով կամ አቡዙሳይን պայմանավորված կամ አቡዙሳይን գլխացավը երկրորդային գլխացավերը դրանք բոլոր այն գլխացավերն են, երբ գլխացավ հասկացությունը համարվում է ախտանիշ։ Այո։ Այսինքն համարվում է որևէ նյարդաբանական կամ սոմատիկ հիվանդություն դրսևորում կամ առաջին ախտանիշ կամ ընթացիկ դրսևորում։ Ես կցանկանամ տեղեկացնել, որ եւ պետք է վստահ լինեմ, որ գլխացավ բառը այսօր օգտագործելիս ես եւ դուք, ինչպես նաեւ մեզ լսող հերոստադիտողը, հասկանում ենք նույն բանը ասեմ, որ գանգը չի ցավում։ Այո։ Բայց գլխուղեղի ներողություն, գլխի վրա կան անատոմիական կառուցներ, որոնք ունեն ցավի նկատմամբ զգայուն ընկալիչներ։ Որոնք են դրանք։ Դա գլխի մազածածկ հատվածն է ամբողջությամբ։ Գլխի մազածածկ հատվացի անոթներն են, որոնց պատերում տեղակայված են ցավային ընկալիչներ։ Դա գլխի եւ պարանոցի մկաններն են։ Դա գլխուղերի թաղանթները յարթավորող գանգուղային յարթերի վերջավորություններն են դրանք գանկի ներսում գտնվող երակածոցերն են այսինքն այն բոլոր ստրուկտուրաները որոնք յարթային համակարգի ծավազգած ճյուղերի հետ ունեն կապվածություն որովհետեւ ինքնին գանգը չի ծավում երբեք այսա է գլխացավը Ոստինորից եմ ասում, գլխացավը կարելի է։ Գներեք, բայց շատ ենք լսում, երբ ասում են հինձ այդպես էլ ներկայանում է Հիվանդը, Գանգը ցավում է, գանգը փշերվում է։ Այսինքն, այստեղ է որ սխալ են կիրառում տերմինը։ Դրա համար ասացի, ինչպես իրավաբանության մեջ ցանկացած դատական process-ից առաջ բոլորը պայմանավորվում են, որ այս տերմինը նշանակում է այս, այստեր որբիսի իրար ճիշտ հասկանան եւ ավելօք խաարկումներ չլինեն, խոսեն նույն լեզվով։ Հիմա նորից վերադառնում ենք ապացուցողական բժշկությանը մեր նախորդ քննարկմանը, հենց նպատակս էլ այն է, որ իրար հետ խոսելիս մենք վստահ լինենք, որ հարցերին այդ մենք նույն հարթակի մեջ։ Շարունակենք մեր քննարկումը եւ ասեմ, որ մենք այսօր գլխացավերի հիմնականում առաջնային, այսինքն ամենից հաճախ հանդիպող գլխացավերի տեսակներից յուրաքանչյուրի մասին հագերճ կխոսենք, որը պիսի հերոստայտով ընդհանուր opatկերացում կազմի, բայց վստահ եմ, որ դրանից յուրաքանչյուրն արժանի առանձին քննարկման որովհետև նրբությունները եւ դետալները շատ-շատ են, որոնք պետք է տարբերակել։ Աᱨավել հասկանալի դարձնելու համար берեմ մի օրինակ։ Եթե ձեզ ասում են միրգ, Ձեր գլխուղեվի ասոցիատիվ դաշտերը ձեզ մոտ արդեն ընդհանուր պատկերացում են կազմում, թե ինչի մասին է խոսքը գնում։ Բայց եթե դուք առաջ, ձեր առաջ դնում են զամբյուղ, որի մեջ կան տարբեր մրգեր, ուզած թե չուզած դուք հայացքով հետո արդեն գիտակցաբար սկսում եք տարբերակել, որովհետեւ այդ զամբյուղում տեսնում եք խնձոր, տեսնում եք տանձ, բանան, նարինջ, դրանք բոլորն էլ միրգ են, բայց դրանցից յուրաքանչյուրը ունի իր բնորոշ հատկանիշները՝ համը, հոտը, բույ, այսինքն բաղադրությունը իմի շատ կա այլ հատկանիշներ, չէ՞։ Կամ պատկերացրեք, ձեր առաջ դրված է մի մեծ ապսե, որի մեջ դուք առաջին հայացքից տեսնում եք եւ բրինձ, եւ ոսպ, եւ սիսեր, եւ դուք պարտավոր եք դրանք տարբերակել։ Հիմա որբիսի դուք տարբերակեք, դուք առնվազն պետք է հասկանաք, իմանաք, տիրապետեք, թե որն է բրինձը, որն է ոսպը, եւ որբիսի դրանք առանձնացնեք, դեզին սփոհջվելու ժամանակ։ Թույլ տվեք այդ առանձնացնելու ժամանակը համեմատել այն ժամանակի հետ, որն անհրաժեշտ է բժշկին որպիսի խառը բնույթի գլխացավերը կարողանա ինքնին տարբերակել։ Ինչու՞, որովհետև շատ հաճախ հատկապես քրոնիկական գլխացավերը խառը բաղադիչներ են բաղնակում՝ մի փոքր լարվածություն, մի փոքր միգրենոզ, մի փոքր կլաստերային կոմպոնենտ եւ այլն։ Գնանք առաջ։ Որն է նպատակը, ինչպես պետք է ախտորոշենք։ Այդ հարցերի նպատակը, այս օրինակների նպատակը այն է, որ այ� գլխացավի դեպքում բժիշկն յարտաբանը Պարտավոր է մոտ 90% ժամանակ էներգիան ռեսուրսները ամբողջը ուղղել հիվանդին լսելուն։ Պետք է հասկանա հիվանդի գանգատը եւ անամնեզը, հիվանդության պատմությունը։ Մնացած 10%-ում են գտնվում յարտաբանական զննումը, գործիքային եւ լաբորատոր հետազոտությունները, այսինքն այն բոլոր միջոցները, որոնք ուղղված են հայտնաբերել այն 10% հնարավոր բարդ նյարտաբանական կամ ոչ նյարտաբանական հիվանդությունները, որոնք ուղեկցում են գլխացավով։ Հիմա, որբիսի մենք կարողանանք ավելի հստակ պատկերը տալ եւ կողնորոշվել այդ բարդ ընդհանուր գլխացավ հասկացության զամբյուղի մեջ, ես փորձեմ առաջարկել փուլ-փուլ քննարկենք։ Կառաջարկեմ հերոստադի տողին, նաեւ ինց հետ զուգահեռ այն մարդկանց մասին է խոսքը, ովքեր ունեն գլխացավ իրենք էլ փորձեն, թուխտու գրիչ վերցնեն եւ նշումներ անեն որովհետև կարծում եմ որ այս հաղորդումից հետո առավելապես ձեզ դիմողները գլխացավով շատ կլինեն լսելով եսլունեմ այս արտահայտածը իզ մոդելը նույնը դրա համար ճիշտ է ասում ձեզ օգնելու համար եւ իրենց հերոստատիտողները վերցնեն թուղթ ու գրիչ եւ ուշադրիջ լսեն ավետիս ավետիսյանի ես հստահեմ որ ոչ միայն ինձ այլև արցախի հանրապետությունում գործող բոլոր ընդանուր պրակտիկայի վրիճների եւ յարթաբաններին եւս կդիմեն, ոստի եկեք փորձենք թիմային աշխատանքի միջոցով օգնել այդ հիվանդներին։ Առաջին հերթին պետք է հասկանան, ո՞նց տեսակի գլխացավ է նշում հիվանդը։ Քանի որ գլխացավի յուրաքանչյուր տեսակի առավել հստակ հասկանալու համար մենք պետք է հստակ հարցերի շարան ունենանք։ Հարցեր, որոնք կապված են ժամանակի հետ։ . փորձենք անցնել։ Ինչու է հիվանդը դիմել բժշկին։ Կան հիվանդներ շատ հատճախ, որ 5 տարուց ավելի ունեն գլխացավ, բայց առաջին անգամ են դիմում։ Այսինքն՝ բանը բանից անցել է կամ եղել է մի ահազանգ, որի պատճառով հիվանդը դիմել է բժշկի։ Երբ է սկսվել գլխացավը, որքան ժամանակ է։ Մի օր, օրեր, շաբաթներ, ամիսներ, տարիներ։ Օրվա որ ժամին է գլխացավը սկսվում։ Առավոտյան, ցերեկը։ Թե գիշեր։ Երեկոյան քնելուց առաջ թե քնած ժամանակի վանդին արթնանում է քնից թե հիվանդը առավոտյան արթնանում է արդեն գլխացավով հաճախականությունը օրվա մեջ քանի անգամ է լինում գուցե շաբաթվա մեջ է, է մի քանի անգամ լինի գուցե տարվա մեջ գուցե ամսվա մեջ մի քանի անգամ նոպայաձևը արդյոք գլխացավը թե ոչ կա ստերեոտիպություն գլխացավի նոբաների միջև նման են իրար նոբաները թե ամեն անգամ մի դժsetwdություն ունեն եւ եթե նոպայաձևը ապա ի՞նչ հաճախականությամբ են այդ նոբաները լինում միջնոպայական այդ ինտերվալը տեվողությունը առաջին նոպայից երկրորդ նոպայի միջև որքան է տևում տեսեք որքան նուրբ հարց է որոնք դու պարտավոր ես տալ եւ եթե ընդհանուր պրակտիկայի բժիշկ այդ հիվանդների հոսքի եւ հերթի մեջ հնարավորություն չի ունենա ֆիզիկապես հասցնել այդ ամենը անել ապա ժամանակն է հաստատ պետք է ողորտին նեղ մասնագետի մոտ ով պարտավոր է անկախ հիվանդների քանակից ու հերթից կողնորոշվել ու առաջնորդել այս սխեմային Որպեսզի կսլսսսի ձեր հարցերի շարանը եւ զարմանքս պիտի արտահայտեմ, իհարկե դարձյալ փորձելով փնովել ձեր գոլեգաների աշխատանքը, շատ հաճախ լսելով որ գլխացավ ունեմ, բրիժքն իրեն թույլ է տալիս ասել որ բոլորն ունեն գլխացավ, խնդրում եմ ցավազեր կողնել գնել, խմել եւ կանցնի արդյոք սա ճիշտ է, արդյոք սա բարոյապես ճիշտ է։ Սովի, երբ որ մենք փողոցով անցնում ենք, մենք տեսնում ենք փոքր երեխայի, ով առանց հասկանալու ինչ որ չարություն է անում, եւ տեսնում ենք ծնողի անտարբեր վերաբերմունք այդ չարության նկատմամբ, ուստի ամեն ծնող ինքն է որոշում ինչպես դաստիարակ իր երեխային, ամեն բժիշկ ինքն է որոշում ինչպես վարվել հիվանդի հետ։ Հավատացնում եմ ձեզ 1-2 դեպք եւ այդ հիվանդը նման բժշկի մոտ այլևս չի գնա վերջում դժեր լույս միանշանակ բժիշկային փոքս որ եկեք այդտիսի հարցերի վրա մենք բժշկական էթիկային վերաբերող հարցերի վրա ժամանակ չծախսենք ես առաջարկում եմ շարունակել որտիսի մենք կարողանան գլխացավի բնույթը տարբերակել այսինքն տանկ քանակական եւ որակական ինչու՞ չէ որակական գնահատական գլխացավի ուժգնությունը իսկ ինչպես ստուգել անտեսանելի անշոշափելի մի երևույթի սուբյեկտիվ գանգատի ուժգնությունը չէ՞ որ դա անմիջականորեն

միաւորների մասին ցավը անտանելի է 0-ից 10 միջակայքում որքան կգնահատի հիվանդը իր ցավը պատկերավոր այսինքն տվյալ պահին հիվանդը մտածած ձեզ ունի գլխացավ հենց առաջնային խորհրդածության ընթացքում հարցնում եք քանի միաւոր կգնահատեք ձեր ներկայումս արկա գլխացավը ընտադրենք ասում է 5 կամ 6 կարող է հիվանդը ունենալ նաև ճանաչողական ֆունկցիոնալի ախտարում եւ չհասկանացես բայց եթե հիվանդը adekvat է ամեն ինչ նորմալ է պատասխանում է բայց դա բավարար չէ Տեսողական անալոգային սանդղակը նաև թույլ է տալիս հետևյալ հարցը տալ։ Վերջին 1 ամսվա ընթացքում ամենից ուժեղ գլխացավը, որ դուք ունեցել եք, քանի միավոր կգնահատեք։ Մտածում եմ, մտածում եմ 8 կամ 10։ Նշում եմ։ Առաջնային խորհրդատվության թերթիկի մեջ նշում եմ, որովհետև ես չեմ իհսի հետագայում, եւ նշում եմ, որ ըստի դինամիկայում հսկé։ Հաջորդ հարցը։ Վերջին 1 ամսվա ընթացքում միջինում, այսինքն երբ որ մեկ օր ունեցել եք գլխացավ, մեկ օր չեք ունեցել, մի օր ունեցել եք, բայց դույլ՝ մի ունեցել եք, բայց ուշգին։ Որքան մի չինում կգնահատեք ձեր, այսինքն 3 թիվ, 3 սուցանիշ գլխացավը ուշգնությունը դրա գնահատելու համար։ Ֆիքսեցինք, հաջորդիվ կարող ենք համեմատական անցկասնել։ Մյուսը՝ գլխացավի բնույթը։ Հիվանդը կարող է ճանաչել բավարար կրթություն եւ դժվարությամբ նկարագրել գանգատը, պետք է օկնես։ Գլխացավը՝ բութ է, այրող է, ծակող է, սեղմող է, պուլսացող է, հարվածող է գրակող է, բազմաթիվ անվանումներ ու երևույթներ, բնորոշումներ, որոնց միջոցով Հիվանդը կարող է ողևորվել եւ առավել ճիշտ նկարագրել ծերուհու գլխացավը։ Տեղակայումը։ Երկ կողմանի է, թե միակողմանի։ Դենքի վրա է տեղակայված ծոտրական շրջանում գագաթային խունկերում եւ եթե տեղակայված է արդյոք միշտ նույն տեղն է ցավուն թե ցավը թափարող է, այսինքն մի շարք հարցեր, որոնք պարտավոր է տալ Հիվանդին տարածվածությունը գլխացավի, ընդգրկումն ը որքան ցավալ, որքան տարածք է ընդգրկում եւ արцок այդ տարածքը փոփոխական է նույնիսկ կարող է չափել պայմանական արцок կան ուղեկցող աղտանիշներ օրինակ գլխապտույտ, սրտխառնոց, փսխում, զայնավախություն, լուսավախություն նոպայի ծառաչ կա արդյոք աուրա թե ոչ աուրան դա ըներևույթն է երբ հիվանդը կանխազգում է գլխացավը նույնիսկ տեսողական աուրա կա երբոր հիվանդը տեսում է ինչ-որ աստղիկներ, պատկերներ կամ տեսողական աուրա երբոր ինչ-որ հնչյուններ է լսում դա էլ պայմանավորված այնանով թե գլխուղեի որ հատվածից է կերևի որ հատվածից է ակտիվությունը սկսվում եւ հարցեր գլխացավի պատճառի վերաբերյալ կան արդյոք նախա պայմանավորող, նախատրամադրող եւ կամ հրահրող, հրահրող գործոններ, օրինակ ալկոհոլ, ինչ որ սնդամթերքի հստակ կիրառում, այո, ուշэг լույս, բարձր երաշխտություն, այսպիսի հարցեր։ Գործոններ, որոնք սաստկացնում եւ կամ թուլացնում են գլխացավը, կան այդպիսի գործոններ, թե ոչ։ Արդյոք անամնեզում կա ժառանգականություն, տանը հայրը, մայրը, մայրը որպես կանոն միգրենի դեպքում օրինակ ավելի շատ, երբ որ կանած մոտ է հաճախականությունը, ավելի շատ Մայդակ կամ տատիկ ունեցել է, թե ոչ։ Հարցեր բուժման վերաբերյալ։ Ո՞նց բոլոր հիվանդենն են առաջին անգամ գլխացավով դիմում քեզ։ Կարող են դիմել այն ժամանակ, երբ անցել են բազմաթիվ բժիշկների մոտով, կամ եթե նույնիսկ չեն անցել, ինքնաբուժում են իրականացրել։ Ինչ է անում հիվանդը գլխացավի ժամանակ։ Այո։ Որքանով է սահմանափակված կամ դժվարացած հիվանդի առօրյա ակտիվությունը, գործունեությունը պայմանավորված գլխացավով այսինքն գլխացավի պատճառով նրա կյանքի որակը դժոջ էլ է, թե ոչ։ Ինչպիսի dégoraikhain միջոցներ է կիրառել Հիվանդը, ի՞նչ ընդունման ճանապարով եւ արդյոք դրանք արդյունավետ են եղել, թե ոչ։ Առողջական վիճակը պետք է նաև կարողանալ գնահատել միջնոց պայական ժամանակակահատվածում։ Այս էսեք Հիվանդին հարցնում ես միջնոց պայական ժամանակակահատվածում։ Դուք լրիվ գլխացավից ազատ եք, թե այնու ամենայնիվ ինչ որ հիմային, այսպես ախտանիչներ ձեզ parb beraber անհանգստացնում են կամ մնում են որպես մնացորդային երևույթներ։ Արդյոք դուք, դուք ունեք տագնապ, վախի զգացողություն, սպասում որ դուք նորից կունենաք նոփա կամ գլխացավի նոփայի մասին մտածելիս դեզ մոտ վախ առաջանում է թե ոչ տեսեք քանի ու քանի հարցեր կան որոնց համար հավատացնում եմ ես այդ ամենը գրի առնելու գույքագրելու համար մոտ կես ժամ ժամանակի հարկավոր եթե դրան գումարենք նաև իվանդի հետ ճանոթանալու ռոպերները եթե դրան գումարենք ընդանուր ինչ որ հարցեր յարտաբանական զննումը Գոծի է դեղությունը հաստի մեք ժամի։ Մի քիչ ոչ մի քիչ ժամ, որը նորմալ է յուրաքանչյուր նյութաբանական հիվանդի առաջնակի զնմա ժամանակ, եթե դու ուզում ես արցունք ունենալ, ուրեմն դու չպետք է շտապես։ Հիշու՞մ եք, ներկայիս բժշկությունը կնա դատում է նրա համար, որ բժիշկները անանձ չեն հավաքում։ Այո։ Այ գլխացավերի դեպքում բժիշկը ապարտավոր է, նորից եմ ասում, 90% ժամանակը խորթwidehatցան ցածել զրուցելու վրա։ Մեր համատեղ զրույցներից ես 1000-րդ անգամ համոզվում եմ, որ առավել եւս նյարթAbandonը, որքան պետք է ամուր նյարդեր ու ցիրեր ունենա, որպեսզի կարողանա այս ժամանակը տրամադրել եւ իհարկե իօկուտ աշխատել եւ հիվանդի եւ իր հետագա վարգանիշի համար։ Ես մի ավակ գործընկեր ունեմ, որը շատ այսպես եւ բժիշկ է եւ կյանքի օգտներ է տալիսն ասում է ոչ ոք դες չի ստիպել դառնալ բժիշկ։ Այո։ Դուք պետք է սկաննակ ու լեգնում, պետք է վստահ լինեք, որ ճիշտ եք անում։ Ավելին ասեմ ձեզ, պետք է ավելի քաջ լինեք, որ ճանապարի կեսից հետ կանգնեք։ Իսկ եթե պիտի մնաք, ուրեմն իրավություն եք տերտընջալու։ Այո։ Եվ պետք է լինեք ձեր տեղում, որpիսի հիվանդը դες կարողանա վստահել։ Գիտեք ինչ, եկեք շարունակենք հատկապես առաջնային օղակի բիճների համար, ասենք թե որ դեպքերն են, երբ հիվանդը Դ դիմում է առաջին ուղագի վիճքին եւ ճիշտը պարտավոր է դինել զգոն։ Այո։ Այսինքն պետք է մտածի, որ այս է քտրի մասին։ Դա ուժգին գլխացավի հանկարծակի սկիզբն է։ Խոսքը գնում է հնարավոր սուբարախնոիդալ արմնազեղման մասին։ Գլխացավ, որը ուղեկցվում է գիտակցության մթագումով, տենդով, էպիլեպտիկ նոպաներով, այսինքն ցնցումային համախտանիշով եւ այլ օջախային արտաբանական նշաններով արդեն հասկանում եք ինչի մասին է խոսքը եւ գլխացավ, որը իհայտ է եկել կամ արկա գլխացավը հասկացել է 50 տարեկանից հետո, նույնիսկ ոչ մինչեւ պրեպուբերտատ, այսինքն՝ միշտ երահասային այդ ժամանակահատվածում։ Այս բոլոր երևույթներն են, երբ պետք է բժշկին արդեն ուշի ուշով ուշադրի լինի։ Եվ որոնք են ամենից հաճախ հիվանդությունները սոմատիկ կամ նյարդաբանական, որոնց դեպքում գլխացավը կարող է առաջին ազդանշանը լինել, այսինքն՝ բենեֆիս է լինել թվալի հիվանդության։ Գլխուղեղի առաջնային ուռուցկները Պատկերացրեք, որ ուղեղային հյուսվածքում առաջանում է arachnoid cyst։ Մետաստատիկ ախտահարումներ, ապատկերացրեք մոլի ծխողին, որն ունի թոքի քաղցկեղ եւ արդեն մետաստազավորում է, մետաստազավորում է գլխի մեջ։ Պատկերացրեք գլխուղեղի տարախակույտը՝ էխինոկոկը։ Սուբդուրալ հեմատոմաներ, ուղեղային արունազեղում, արունազեղման գրեթե բոլոր տեսակները ինֆեկցիոն բնույթի հիվանդությունները, մենինգիտները, էնսեֆալիտները, նույնիսկ գլաուկոման աակնաբուժների համար զարգերական դեր ճշտումը, որ հիվանդը ծotraքի շրջանում շատ հաճախ նշում է այծավային զգացողությունը եւ կարծում է դրանով է պայմանավորված հիդրոցեֆալիա, այսինքն բազմաթիվ բազմաթիվ խնդիրներ կան։ Այս գլխացավի ախտորոշման մեջ ես կuzenay միանգամից մի քանի հատկանիշներ, մեկ օրինակով, օրինակ միգրենի եւ կլաստերային գլխացավի տարբերակի ճախտորոշման օրինակով ցածադրեմ ինչպես պետք է տարբերակել։ Տեսեք, միգրենը ավելի հաճախ հանդիպում է կանանց մոտ։ Կլաստերային փնջային գլխացավը ավելի հաճախ հանդիպում է տղամարդկանց մոտ։ Երկու դեպքում էլ ավելի յերիտասար դարիքում պետք է սկսվի։ Միգրենը առավոտյան ժամերին հիվանդը կարող է արթնանալ լուսադեմին գլխացավով, իսկ կլաստերային գլխացավի դեպքում գլխացավը գիշերը հիվանդին ժամի 4-ին կամ 5-ին արթնացնում է քնից։ Միգրենի տևողությունը երկուսից միջև 3 օր, այսպես աստիճանաբար հaraճում է։ Կորը պատկերացրեք, նորից իջնում 3 օրվա ընթացքում, կլաստերային գլխասով սկսվում է 1-1 ու կես ժամվա ընթացքում, այդպես էլ առագ վերջանում։ Ընդ որում հասցնում այնպիսի ծավալի, որոնք կարող են սուիցիդի հասցնել Հիվանդին։ Շատ նկարիչներ այդ հազམ་թիվ տեղեր երևույթներով նկարագրում են կլաստերային գլխացավի ժամանակ երկու դեպքում էլ ասեմ ընդհանրությունը aynı է որ գլխացավը ունի միակովանի տեղակայում դեպքի աչք կամ ցախ կեսուն կլաստերային գլխացավի դեպքում հիվանդի մոտ այսպես զգացողություն կա որ մեկը աչքը հետևից ելում է դուրս աչքը ա, ակնագունդը կարող է գերարյուն լինել արմնալծվել կդից կամ արցունքահոսություն կարող են լինել կամ կթահոսություն եթե անգամ չկա կարող է փակվածության զգացողություն առաջանալ կթուն Միգրենի ժամանակ գլխացավը կարող է սկսվել ауռայով կամ առանց ауռայի, ուղեկցվում է սրտխառնոցով կամ ավարտվում է փսխումով, որը ծերում է հիվանդին թեթևություն։ Երկուսի դեպքում է լինում ցայնավախություն, լուսավախություն, այսինքն բարձր ցայնը ուժեղ լույսը ազդում են հիվանդի վրա։ Ասեմ, որ միգրենը որպես կանոննի ժառանգականություն, ընտանեկում անպայման տատիկը կամ մայրը, ոչ անպայման, բայց հաճախ է հանդիպում կլաստերային գլխացավը ունի սեզոնայնություն։ Իրիսկ ես ուզում եմ ներողություն խնդրելով ընդհատել ձեզ, քանի որ իրոք գլխացավերը տարբեր են, տարածվածությունը տարբեր, ես եւ դուք հերոստատիտողին խոստանանք, որ դրան վերաբերող առանձին եթերաժամ կհատկացնենք, մենք առանձին կխոսենք եւ միգրենի մասին, եւ փնջային գլխացավի ինչու՞ չէ, նաեւ քրոնիկի եւ լարվածության տիպի, որովհետեւ շատ կարեւոր են ու կարծում եմ, որ հերոստատիտող այս բանի մեջ լսելով կասի, այ գլխացավը չնկարագրվեց, բաց թողնուվեց սա։ Ոստի ես եւ Բրիժկ ավետիսյանը խոստանում ենք առանձին են եթերալ ժամով հանդես գալ, քանի որ թեման շատ տարօրինակ է ու պարտավոր ենք հերուստալի դողին հասնել։ Մենք որոշում ենք, մենք, մենք պլանավորում ենք աստված տնորինումը այս գրքով, հուսով եմ ժամանակ կլինի եւ մեծ ցիտով զորանքի անկայացնել, բայց ամեն դեպքում ես հոստացել եմ ընդհանուր opatkeratsum՝ որ լարվացիան տիպի գլխացավի մասին, որպես կանոն լարվացիան տիպի գլխացավը երկողմանի բնույթ է գրում։ Տեսեք, գանգի վրա աճում են մազեր։ Մենք խոսեցինք, որ այնտեղ կան մկաններ։ Կամ մկանային կորսետ, որ ամբողջությամբ պատում է մեր գանգը, որը հիմնականում ոչ թե ֆիզիկական, այլ մտավոր գերլարվածության ֆոնի վրա, դրա համար կոչվում է լարվածության տիպի, այդ կորսետը մկանների սպազմի ընդթարկում եւ դերսից սեղմում է։ Հիվանդի մոցկացողությունը առաջանում, որի շուրջ ցաներ երկաթե գլխարկ կդնի։ Համօղակի հักցված։ Հիվանդները ուզում են իրենց գլուխը կապել։ Այո կոնկրետի հատվածում սեղմում է ծotraքի հատվածում սեղմել մի փոքր զայրանալիս մի փոքր հուզվելիս գլխացավը ստկանում է ոչ մի գլխացավի հայտնի դեղ չի օգնում նույն հաջողությամբ abusousain դեղորայքով դեղորայքի չարաշահումով վայելելուց անգլերենում մի շատ լավ տերմին կա medication overuse headache-ի կոչվում ավելին ասեմ ձեզ միջազգային քայքա կիրթ կլինիկաներում գոյություն ունեն Աբուզուսային գլխացավերով հիվանդների դետոքսիկացիոն բաժանումներ։ Այսինքնս ենք մենք թմբրամոլների, ալկոհոլամոլերի, ինչպես ենք այդ դետոքսիկացիոն պրոցեսով անցկացնում։ Այսինքն հիվանդներ, ովքեր օրական 2-3 անգամ, դեղորայքի անվանումը չեմ ուզում ասել, բայց ճարաշահումից ավազերկով դեղորայքը, հիմնականում դրանք կանայք են։ Անհամեմատ 5-ին 1-ի հարաբերակցու՞ն է և այդ հիվանդներին իսկապես պետք է մաքրել այդ կիսատ բրատ ֆորմուլաներից նրանց օրգանիզմը, որի դեպքում պրակտիկորեն ոչ մի նորմալ բուժական սխեմա չի աշխատելու։ Եվ սրա մասով ասեմ, որ ինձ բախտ է վիճակվել 2011 թվականին գտնվել Դանյանում մոտ 6 շափատ տեվողությամբ գլխացավերի համաճարային կենտրոնում ուսուսանել մի մարթու հետ, ով տվել է գլխացավերի ժամանակակից դասակարգումը, ես Oleseni մասին է խոսքը, Դանիաթի բժիշկիտնական, ով ստեղծել է գլխացավերի կտակարանը, այսպես ասեմ, բժիշկները այդպես են պատկերացրել, ինչ մեծ պատիվ է այդ մարթու հետ վետ շփոթ աշխատել, նույն աշխատասենյակում, երբ մարթը տվել է դասակարգում, ամբողջ աշխարհի յարթաբանները օգտվում են այդ դասակարգումից։ Ավելին ասեմ, ձեզ շատ համեստ մարտ, ով խնդրում էր, որ ես իրեն դիմեմ դույով։ Եվ ասում եzier այդ, այդ հեծովետական մոտեցումները անոն հайրանունի չեմ հասկանում։ Ես եսն ես եմ, ես ել զիծաղում եի, ասում եմ ես ել ես եմ։ Այդպես անցերանում են 70 տարեկան մարդ, ով ամեն օր մոտ 35 կիլոմետր հեծանիվով գալիս էր աշխատանքի estado, եւ հեծանիվով վերադառնում։ Արտակինից 50-ի տեսք ուներ։ Ինչու եմ ու ես սա ամենը պատմում, որ մեր մշակութային մի փոքր տարբերություններն էլ հասկանանք եւ այդ մարդը միլիարդա տերեր այդ մարտա ստեղծել էր հսկա կլինիկա՝ տարբեր բաժանմունքներով, եւ կլինիկայից ստեղծել էր նաեւ գիտահետազոտական հսկա լաբորատորիա, որը ղեկավարը Ներակինն է, հայտնի գիտնական Ինգերովեսենը։ Այդ լաբորատորիայի բյուջեն ղերազանցում է շատ ԱՊՀ երկրների առողջապահության բյուջեին։ Հսկանու եք ինչի մասին է խոսքը, եւ այնտեղ աշխարի տարբեր կետերից այսպես ընտրված երիտասարդ գիտնականներ կը ղեկավարում են այնպիսի գիտական նախագծեր, որոնց մասին մենք հայ բժիշկներս դերևս մոտ 30 տարի մի են կարող են կերազել։ Այսինքն նախագծեր, որոնց ծրական շուրը 3-ից 4 միլիոն եվրո։ Ես ոսում եմ մեր այսօվա եթերաժամը հենց եզրափակենք այս հերանկարային լավ ծրագրով։ Հուսանք, որ մեր բոլոր յերիտասար բրջիշկներին կտրվի այդ հնարավորությունը գոնե մի քանի օր կամ շաբաթներ գործել, աշխատել նման մարդկանց կողքին, վարակվել նրանց լավո վարակվել նրանց փորձով եւ գայում իհարկե ճանապարհ հարցել հենց իրենց համար իսկ հերուստադիտողին փոխանցեմ երիտասարդ բժիշկների աճկերում եղած ամփայլը որ նրանք տեսել են նրանք ապրիլին նրանք զգացել են այն ճիշտը այն ապացուցողական բժշկության սկզբունքները որոնք այսօր մեզ փոխանցեց ավետիս ավետիսյանը եւ որի համար երախտապարտ են այն ամբյոնին եւ ամբյոնի ղариչին սոսցին, ով այդ ամենը միշտ նորթել է, օկնել է եւ ոչ միայն ինձ, այլ բոլոր այն երիտասարդ յարտաբաններին, ովքեր ինձ հետ կամ ինձ հետո սովորել են այդ ամբիոնում։ Խոսքը Երևանի Պետարարացուանվան Պետական Պաշկական Համասարանի Յարտաբանության ամբիոնի մասին է։ Այսօր մենք ճուզենալով հրաժեշտ ենք տալիս ձեզ խոստանուն, որ եթերում դարձյալ կլինենք Ավետի Սավետիսյանի հետ, հետ։ Հաջողություն ձեզ։